Թող Տերը փառավորվի, ամեն։ Խաղություն Աստծո ժողովուրդ, խաղություն ձեզ։ Ուրախ ենք, որ ուրախ ենք, որ ձեր մեջ ենք, ընդունում ենք Տիրոջ ձեռքերից այս հանդիպումը եւ ամեն բան թող ծառայի Տիրոջ փառքին եւ եկեղեցու շինությանը։ Ես հավատում եմ Տիրոջ գործեր ինչքան որ տեսել ենք մեր կյանքում, թե Աստվածաշունչ Մատյանի մեջ եւ թե մեր հոգեոր կյանքի ընթացքի մեջ։ Ես նկատել եմ, որ անկեղծ հոգիներին Տերը միշտ այցել է եւ բժշկել է, թե հոգեորապես եւ թե ֆիզիկապես։ Եվ այսօր դա Տիրոջ ձեռագիրն է։ Բոլոր, երբ որ Հիսուսը երկրի վրա էր, ինքը բոլոր մեղավորների հետ շփվում էր, միայն մի դասի մարդկանց հետ չէր շփվում, չգիտեմ դուք նկատել եք սուրբ գրքից։ Այն ամենավերջի մեղավորները, որ սատանան էլ երևի արդեն չի ուզում դրա հետ շփվի, բայց Հիսուսը շփվել է դրանց հետ և կանչել է ապաշխարության։ Միայն մի դասի մարդկանց հետ Հիսուսը չէր շփվում, դրանք կեղծավորներն էին, կեղծավոր փարիսեցիները։ Ինչ վիճակի մեջ կաս անկեղծ եղի Աստծո առաջ, և Տիրոջ զորությունը քո վրա է քեզ բժշկելու, փառք Տերոջը։ Սա մենք տեսել ենք կյանքում, սա Տիրոջ ձեռագիրն է, սիրելի եղբայրներ, քույրեր։ Ես հիշում եմ, ուղղակի որ ասեցի, հիշեցի այդ դեպքը, ուրեմն ես կարդամ սուրբ գրքից համարը, հետո այդ դեպքը կասեմ ձեզ, սիրելիներ։ Մեր, գիտեք, շատ կարևոր է, որ մենք ժամանակները տեսնենք, ինչ ժամանակներում մենք ապրում մենք և ինչ է մեզի պետք։ Եվ ժամանակների համեմատ, ինչքան որ Տիրոջ հոգիով ես տեսնում եմ, մեզ այս ժամանակների մեջ սա է պետք, որ հիմա սուրբ գրքից ուզում եմ կարդամ, մեզ շատ հայտնի համար է, Գաղատացից 5-րդ գլխի 6-րդ խոսքը, Գաղատացից 5:6. Վասի Քրիստոս Հիսուսիքով ոչ թլպատությունը բանիմը կարող է, ոչ ալանթլպատությունը, ապա հավատքը, որ սիրով ի գործ կդրվի։ Սիրելներ, միշտ ես նկատել եմ, որ մենք ավելի հակված ենք վիճակներին նայելու, մեր վիճակին, դա կարևոր է, պետք է նայենք, պետք է հետևենք, բայց այդպես չի, որ մենք վիճակները պետք է կարգավորենք, նոր Աստծուն գանք։ Վիճակներ անգամ կարգավորում է ավետարանի հավատքը, այդ կարգավորումը, ռուսերեն ասած այդ ռեգուլիրովկեն տալիս է հավատքը։ Եվ այսօր այնպեսի ժամանակներ ենք, որ ասենք հիմի պրոբլեմի մեջ ես, նայում ենք հին կտակարանին, մարգարեներին, նոր կտակարանի սուրբերին, մարդիկ կրակի առաջ են կանգնե, առուսների գումն են նետվե, պատերազմների մեջ են եղե, Գողիաթն է հայտնվե, և այդ ծանր պահերի մեջ սովի ժամանակ է եղել, հիշում եք, որ Իսրայելում սով էր, և այն բորոտների միջով բացվեց դուռը, և այդ վիճակների մեջ մարդիկ օգտագործել են հավատքը, ավետարանի, Աստծո խոսքի, և հաղթություն են ունեցել, դուրս են եկել այդ վիճակներից, սիրելիներ։ Ժամանակն է, որ այն մանանեխի հատիճապ հավատքը, որ մեր մեջ դրել է Տերը, դա իրա խոսքն է,
վիճակի մեջ հավատքը օգտագործել, մենք պետք է սովորենք սա։ Ես ուղղակի ուզում եմ հիշեմ, որ հիշեցի այդ օրինակ, ուզում եմ ասեմ, ես դրսում էի, Հայաստանում չէր, ու բապտիստական եկեղեցում էի, այդ որտեղ որ գտնվում էի, չեմ ուզում անուններով մանրամասնել, և ուղղակի որ ասի Տերը բոլոր մեղավորներից շփվում էր, հիշեցի այդ քույրիկին, և պաշտամունքից հետո մի ընտանիք ինձ հրավիրեց իրանց տունը, ամուսիններ էին, և ես քույրիկը սկսեց սուրբոգու մասին հետաքրքրվել, իրանք բապտիստական եկեղեցում էին ապաշխարը, այդ քույրիկը, ու լեզուների աղոտքի համար էր հարցնում, ես բացեցի ավետարանը, սկսեցի ցույց տալ այդ տեղերը, որ դա նշանի համար է, դա նորմալ է, դա Սուրբ Հոգու աղոթքն է, և ես բոլոր բաները իրան բացատրեցի, ինքը ասեց, իսկ կլնի, որ ես մկրտվեմ Սուրբ Հոգով, ասում է, քույրս, մկրտողը Տերն է, ես չեմ, ասեց, կլնի, որ աղոթենք, ուրեմն ինքն էլ այդ քաղաքում հայտնի է եղել որպես մի նարկաման, անբարոյական, ամբողջ քաղաքը ճանաչում է իրը, ուղղակի եկել է այդ բապտիստական եկեղեցում ապաշխարել է, հետո ամուսնացել է, հետենց ասում է, ես էլ մկրտվեմ, դե ասի Տերն է մկրտողը, քանի անգամ ուզեցել է ինքնասպանություն անի, չի մեռը, որտև Տերն է որոշում պահել է ապաշխարելու համար, մի աղոտք ենք անում, մի աղոտքի ժամանակ ես տենում եմ, որ Սուրբ Հոգին իջել է իրա վրա, տիրոշ ներկայությունը, ասի քույրիկ ջան, դու մաքրություն խնդրի քո համար, դե ես հասկանում եմ, որ ինքը պետք է մաքրվի, էսի ինչ մկրտվելու բանա, և այդպես գնալով աղոտքը թեժանում է, վերջ աղոտքը ես փագեցի, մի քիչ զրուցեցինք, երկրորդ աղոտքը, մի աղոտքի ժամանակ ասում եմ, դու խոստովանել ես քո մեղքերը, ես էլ գիտեմ իրա նախկին վիճակը, ինք ասեց, ես իմ սիրտը բացել եմ տիրոջ առաջ, ես հասկացա, որ իրա չափով ինքը իրա սիրտը տիրոջ առաջ բացել է, և աղոտքը գնալով ավելի է թեժանում, Սուրբ Հոգու կրակը վառվում է, ես նորից աղոտքը փակեցի, և էլի հորդորեցի, ասի դու մաքրություն խնդրի քույրիկ ջան, որ Տերը քեզ մաքրի, պատրաստի, հիմա երրորդ աղոտքին Սուրբ Հոգին իջել, մի ես տենվեմ, եսի պտի մկրտվի, ես էլ ասում Հիսուս ջան, բայց ոնց կլնեսի մկրտվի, եսի հարմար չի, որ մկրտվի, մենք աղոտում ենք, որ մկրտվի, ասում Հիսուս ջան, շրջապատը ինչ կասենք, ասեն սրանք էլ են Սուրբ Հոգով մկրտում, չմկրտես սրան հանգարծասի, մկրտվում ես քույրիկը, Տեր ասում եմ, ոչ, ոչ, չմկրտես սրան, չմկրտես, Հիսուս ջան, հայթակություն կլի, չմկրտես, և Սուրբ Հոգին իջավ, ես քույրիկը մկրտվեց Սուրբ Հոգով, մի կրակը բռնկվել է, այդպես աղոթում են, հալվել ենք բոլորս տիրոշ ներկայության մեջ, ու ինչ է ցույց տալիս Տերը, ինչ եմ ես տեսնում, ես այսպես ապշած մնացած ասի Տեր, այսպիսի սիրտ միայն դու ունես, այդենց սիրտ ոչ մեկը չունեմ, ու Սուրբ Հոգին ինձ ինչ ա ցույց տալիս, որ ես հոգին, ես աղջիկը, Սատանան այնքան էր օգտագործել, արդեն այսպես շպրտել էր աղբանոցը, այդ աղբակույտերի տակը սենց թաղված, ու ես հասկանում եմ, որ Սատանային էլ այլևս պետք չի ես հոգին, էլ օգտագործվելու տեղ չունի, շպրտել անդե, եթե պետք մեռնի հետա դժող, որտեվ Տերն է որոշում կյանքի օրերը, ու Հիսուսը գնացել է այդ աղպակույտերը մի կողմ այսպես տալով, այս հոգուն հանում է ընդեից, հանել է, բերել է, ու ես դրանք տենում եմ, ինձ ցույց է տալիս Սուրբ Հոգին, ու ինչ-որ մի թղթով, մի ինչ-որ շորի կտորով չի մաքրում, իր այրունն է քսում նրա վրա, իր այրունը, ես էլ ասում եմ, Հիսուս ջան, ապսոսանք եմ զգում, ասում եմ, այդ քո այրունը կսում ես դրա վրա,
Ոչորթե մենք եսիմով ենք, եթե լի ամենամեղավորնա։ Մաքրում է, մաքրելն էլ քիչ էր, իրա հոգին դնում է մեջը ու ասում է, «Էս իմ աղջիկն է»։ Սրա մի մազին որևէ մեկը սատանա լսում է, «Էս իմ աղջիկն է»։ Այդպիսի սիրտ Հիսուսը ունի։ Բոլորս իրա սրտի մեջ տեղ ունենք։ Ստեղ չգիտեմ ով ամենամեղավորը, ամենաանարժանը ով է։ Ընդունենք, ես եմ սիրելիներ, բայց դու Հիսուսի սրտում տեղ ունես։ Փառ տվեք Տիրոջը։ Տերը ուզում է, որ հավատքը բժշկի մեր։ Եվ այդ քույրիկը, որ եկավ վկայեց շրջապատին, գայթակղության փոխարեն հակառակ արթնություն սկսվեց։ Ասին, «Այ քեզի բան»։ Ասենց ներին էլ է Հիսուսը ընդունում ու մկրտում, բա մեզի է պետք մկրտի։ Անգամ այդ բապտիստական եկեղեցու հովիվը իմացել էր, որ մկրտվել է այս հոգին, ինքը ընդունում էր մկրտությունը։ Ինձ կանչեց, ես ասի կարողա հանդիմանի ինձ, բայց հակառակը ասեց վրեժեր, «Արի իմ եկեղեցում Սուրբ Հոգու մասին խոսա»։ Ես էլ ասի, «Սիրով կխոսամ եղբայր ջան, բայց ամեն բան պետք է ասեմ, լեզուների աղոթքով, ամեն ինչով պետք է ասեմ, չեմ խոսա»։ Ասեց, «Եթե բոլորը չպետք է ասես, ավելի լավ է չխոսաս, բոլորն էլ ասա»։ Ասի, «Հիսուս ջան, այստեղ էսի չա կատարվում»։ Եվ այդ եկեղեցին մոտ 400 հոգեանոց բապտիստական եկեղեցի էր։ Եվ այդ մկրտությունից հետո էլի տենց հոգիներ մկրտվան, ու այս հովիվը ուզում էր, որ իրա եկեղեցին, ասում էր, «Ես վաղվանից կարամ հայտարարեմ, որ իմ եկեղեցին պենտեկոստալ եկեղեցի է»։ Մի հատ եղբայր ունեինք, ինքը ոտանավորներ էր գրում, ասի, «Եղբայր ջան, ես այդ շնորհքը չունեմ, գրելու շնորհք չունեմ, բայց քեզ տվել ա Տերը էդի գրելի Հիսուսի սիրտը»։ Մեր եղբայրն էլ ասում է, «Էդի դու ես տեսել, դու պետք գրես»։ Ես որ չեմ տեսը, ոնց գրեմ։ Դե ասում եմ, «Ինձ շնորհք չկա այդքան, այդ շնորհքը քեզ ա տրված»։ Հիսուսի սիրտը, էդի վերնագիրը տիր ու գրի։ Մի աստվածտավոր գրի, չգիտեմ։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Վիճակները Աստծու առաջ բան մչեն, ապա հավատքը, որ սիրովի գործ կդրվի։ Հավատքն է բժշկում վիճակները, տանում սրբության, տանում ազատագրության, էդի լրիվ հավատքի ուժով է, հաղթում է աշխարհին։ Դրանք հավատքի գործերն են, հոգևոր գործերը, սրբանալ, մեղքին հաղթել, մեղքից ազատվել, աշխարհին հաղթել, սիրել, ներել, դրանք ինչու մարդը չի կարողանում անել։ Որտեղ դրանք մարդի գործ չեն, դրանք հավատքի գործ են։ Նամար Սուրբ Գիրքն ասում է, առանց գործերի հավատքը ինչ է։ Բայց չի գրված, որ մարդը առանց գործերի մեռած է, այդտեղ չի գրած։ Բայց ես տարիներ կարդացել եմ ու հասկացել եմ, որ եթե ես գործեր չունեմ, ես մեռած եմ։ Բայց գրածը, որ հավատքն է առանց գործերի մեռած։ Ժամանակը շահելու համար ես ուղղակի տեղերը կասեմ, սիրելիներ, առաջի թուղթովանու 4-րդ գլխի 5-րդ խոսքն է, եթե չեմ սխալվում, կգտնեք դուք։ Ասում է, ինչն է, որ գհաղթե աշխարհին։ Աշխարհին, այսինքն աշխարհասիրությանը, մեղքի այդ ցանկություններին, հին մարդին, աշխարհը, ինչ որ նրա մեջ կա, այսինքն ձեր հավատքը։ Ուրեմն ինչի դու չես կարում աշխարհին հաղթես։ Որտեղ դա քո գործը չի, քույրիկ ջան, եղբայր, դա հավատքի գործն է։ Հավատքդ որ զորացավ, աշխարհը կպարտվի քո կյանքում։ Անգամ գրված է, որ Սուրբ Հոգին ես ճշմարտությունները մեզի ճանաչեցնել է տվել, կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը ինչ կանի։ Տարիներ ես իմ ամբողջ ուժերը լարել եմ, որպեսի Աստծո օրենքի պահանջները կատարեմ, որպեսի ես փրկվեմ, հաճելի լինեմ Աստծուն, արդարանամ Աստծու առաջ,
հայտնվել եմ կյանքում Աստծո օրենքը եւ տարիներով ողբով լացով եւ ծոմով հաճախակի ասեմ թե երբ ինձ համար աղոթել են 70-ական թվերի 80-ական թվերի բաներ եմ ասում սիրելիներ իմ համար աղոթել են որ ես ազատագրվեմ սատանայի մտքերից հարցակումներից հին մարդի մեղքերից աշխարհասիրությունից այնպեսի եղբայրներին աղոթել որ իրանք հրամայում էին դևերը դուրս էին գալի ու մարդիկ մկրտվում էին Սուրբ Հոգով ես ասեմ թեթևանում է բայց այդ ազատագրությունը չէր որովհետև Սուրբ Գիրքն ասում է ճշմարտությունը կճանաչեք եւ ճշմարտությունը ի՞նչ կանի ձեզ կազատի եւ Ռոմեացի 3-րդ գլխի 31 համարում ասում է որ հավատքը հավատքով մենք Աստծու օրենքը չենք խափանում այլ հավատքը հաստատում է Աստծո օրենքը մարդի կյանքում ուրեմն ինչի չէր ստացվում երբ որ այս ճշմարտությունները ինձ բացվեցին ինչի չէր ստացվում իմ կյանքում որ ես բոլոր օրենքի պահանջները կատարեմ որ փրկվեմ դա չի որ օրենքի պահանջները չպետք է կատարվի եւ սատանան մի ուրիշ ծայրահեղություն է հնարե մենք օրենքի տակ չենք շնորհքի տակ ենք ու շնորհքը դարրել է մեղքի ծածկոց սիրելիներ ինչու մարդի մոտ չի ստացվում որ մարդը աստծո պահանջները կատարի ես արդեն հասել եմ աստիճանի որ ես հասկանում եմ մենակ ճգնավորությունը կօգնի որ ես այս աշխարհից դուրս գամ բայց եղբայրներն էլ ասում են որ աստված մեզի չի ասում գնացեք սարերը ճգնեք աստված հակառակ ասում է որ դուք ստե պիտի ապրեք որ ավետարանը քարոզեք ես արդեն մտածում եմ որ մի հատ բժիշկ գտնեմ որ ինձ օպերացիա անի այդ լրիվ ինչքան աշխարհասիրության ցանկություն ներկայի մեջից անի ես պրծնեմ բայց ընդեղ գրված է որ դա հավատքի գործ է օրենքի պահանջները մարդի կյանքում հաստատում է հավատքը ավետարանի հավատքը աստծո օրենքը չի խափանում աստծո օրենքը հաստատում է սիրելիներ որտեւ էդի քո խելքի գործը չէ քո ուժի գործը չէ պատկերացնում եք որ մարդը կարողանար աստծո պահանջները կատարել սիրի քեզ չսիրողին օրհնի քեզ հայոյողին մեր էսիտ խփում են մյուսը շուրտուր, էսի հակառակ են լրի մեր բնույթին։ Բայց եթե որ մարդը ճանաչում է ճշմարտությունը, հավատում է Աստծո խոսքին, որ ճշմարտությունը միայն Տիրոջ խոսքն է, սիրելիներ, այդ ճշմարտությունը իրան ազատում է ստերից եւ Աստծո օրենքը 100%-ից ավել կատարվում է մարդի կյանքում հավատքի ուժով այլևս պարծենալու տեղ չունի մարդը փառավորելու տեղ ունի Տիրոջը ես այս մասին չեմ ուզում շատ ծավալվել բայց ի՞նչ է նշանակում հավատքը ի գործ դնել ես երկու տեղ եմ կարդալու եւ օրինակը Աբրահամի կյանքից է սիրելիներ սա վերաբերվում է թե աստծո պատվիրանները կատարելու թե պրոբլեմներին հաղթելու թե հիվանդություններին հաղթելու այդ բոլոր բաներին հավատքը օգտագործել ես կարդում եմ ծննդոց գրքից 17-րդ գլուխ 맹 բոլորս գիտենք որ Տերը խոստումունք տվեց Աբրահամին որ Աբրահամը պրոբլեմ ուներ եւ իր պրոբլեմը որ որդի չուներ եւ ես կարդում եմ Աստծո խոսքը եւ Աստված ասավ Աբրահամին 17-րդ գլխի 15 խոսքից քո կնոջդ Սարայի անունը Սարա մի կանչեր հապա անոր անունը Սարա ալլա ուզանեկա պիտի օրտնեմ նայ վանկե որդիմը պիտի տամ քեզի ու պիտի օրտնեմ զանիկա ու ազգերու մայր պիտի լա ժողովուրդներու թագավորներ պիտի ելեն անկե սա աստված այդ խոստումունքը տալիս է Աբրահամին եւ Աբրահամ երեսի վրա ընկավ ու խնդաց եւ իր սրտին մեջ ասավ 100 տարեկան մարդուն զավակ պիտի ըլա արդյոք սա էլ հավատք սիրելիներ
Եվ Սառա, որ 90 տարեկան է, պիտի ծնանի։ Ահա Աբրահամի հավատքը։ Շատ դրամաբանական է, մարդկորեն, չէ՞։ 100 տարեկան մարդը ո՞նց որդի կունենա։ Դրամաբանական ասա։ Բայց սա ճիշտ է, բայց ճշմարտություն չէ։ Սիրելներ, այստեղ շատ կարևոր հավատքի բժշկություն է ուզում անի Սուրբ Հոգին, որ մենք կարողանանք ավետարանի հավատքով ապրել։ Սա Ադամի ժառանգած հավատքն է, որ ի գործ դրվի ավետարանի հավատքը։ Սա էլ է նշանակում հավատքի գործ դնել։ Ասում է 100 տարեկան մարդը ո՞նց որդի կունենա։ Նույնիս մարդը սխալ չի ասում, բայց ճշմարտություն չի սա։ Մարդիկ կան, որ այսօր իրանց կյանքում հայտնվել է հիվանդություններ, անգամ անբուժելի հիվանդություններ։ Եմ ասում, Տեր, ես հավատում եմ, որ ես կբժշկվեմ, բայց դե դա անբուժելի հիվանդություն է, աղոթում է, այդ հիվանդությունը մնում է։ Պրոբլեմներ, որտեղ մենք այնպիսի ժամանակներ ենք ապրում, որ լիքն են հիվանդություններով, վիրուսներով, շատացել է սիրելիներ, պրոբլեմներ, խնդիրներ։ Եվ այսօր Հայաստանում մանավանդ այն աստիճանի են պրոբլեմները, որ մարդկանց ուժերից վեր են, նյութական պրոբլեմներ կան, ֆինանսական պրոբլեմներ կան, անգամ մի կտոր չոր հացի պրոբլեմ ունեն ընտանիքներ կան, սիրելիներ։ Հիմա իրանք աղոթում են, բայց ինչ է նշանակում հավատք էի գործ դնել։ Մարդը ոնց է մտածում, ասում է, դե որպեսզի ես մի կտոր հաց ունենամ, պետք է աշխատեմ։ Է, աշխատանք էլ չկա, կայուն աշխատանք չկա այդպես ստաբիլ, դե որ աշխատեմ, պետք է նորմալ գումար ունենամ։ Մենակ հացի խնդիր չի, այնտեղ տարբեր վճարումներ, երեխաներ, եւ այսպես ես չեմ անդրադառնում, այս բոլորը մենք հասկանում ենք, սիրելիներ, եւ ասում ենք ո՞նց պետք է լինի։ Եվ Աբրահամն ասում է, ո՞նց կլինի, Տեր, բայց Տերն ասում է, որ կո պրոբլեմը լուծում եմ ես։ Մի մարդը որտեղ է նայում, Աբրահամը որտեղ է նայում, նայում էր վիճակին, նայում էր երևույթին, նայում էր զգացմունքներին։ Սա էլ է հավատք, սա Ադամի ժառանգած հավատք է։ Քանի հոգի կան, որ իրանց պրոբլեմների մեջ, հիմա Աբրահամին է երեխայի պրոբլեմները, մի ես չգիտեմ ով ինչ պրոբլեմի մեջ է, բայց դու որտեղ ես նայում։ Մենակ դու մտածում ես վիճակը լավ լինի, բայց վիճակը ոչ մի զորություն չունի Աստու առաջ, եւ Սատանան հաճախակի օգտագործում է վիճակը, ոնց որ ինձի օգտագործում էր, ասում էր, ես վիճակի մեջ, ես քույրը ոնց կմկրտվի, եսի մկրտվող չի, ես էլ ասում եմ, Հիսուս ջան, չէ, հանկարծ չմկրտես սրան։ Բայց Աստված որտեղ է նայում, սիրելիներ, նայում է մարդի անկեղծությանը, որը մենք չենք տեսնում, նայում է մարդի հավատքին, նայում է, ապա հավատքը, որ սիրով ի գործ կդրվի, ալելույա։ Ես հասկանում եմ, որ Սուրբ Հոգին ուզում եմ մեր հավատքը բժշկել, որ մեր հավատն էլ մեզի բժշկի։ Քեզի այդ խնդիրներից հավատքը պետք է օգտագործես, որ այդ վիճակից դուրս գաս։ Եվ Աստված Աբրահամին տեսավ Աբրահամի վիճակը, բայց չմերժեց Աբրահամին, չէ՞, մերժեց։ Աստված չասեց, Աբրահամ, քեզանից հավատացյալ դուրս չի գա, գնա տուն, մի հատ ուրիշի կընտրեմ։ Է, բոլորն են նույնն են, Ադամի սերունդն են, բայց Աստված աշխատանք տարավ, տարբեր նեղություններով, չէ՞, տարբեր վիճակներով, եւ բերեց եւ Աբրահամին չտվեց հլը որդի, մինչեւ որ Աբրահամի հավատքը բժշկեց։ Հիմես պետք է արդեն բժշկված հավատքը, որ այս տարիների մեջ Աբրահամ անցավ տարբեր փորձություններով, նեղություններով, տառապանքներով, եւ այդ բոլորի մեջ Սուրբ Հոգին աշխատում էր նրա վրա, եւ մենք տեսնում ենք, որ ուրիշ բան կատարվեց, բժշկվեց Աբրահամի հավատքը, փոխվեց նրա հավատքը, եւ ես կարդում եմ հիմա բժշկված հավատքը։ Ժամանակները ստիպում են, որ հավատքով ապրենք, ուրիշ ելք չկա։
Մի ժամանակ, մանավանդ սովետի ժամանակ, այս գործը չեր ելնի, եթե ասեն մի գործը կանես, վերջը, մի հացի փող կաշխատես, բայց հիմա ծանր են ժամանակները, առանց հավատքի չես կարող ապրես։ Չեք նկատում, սիրելիներ, առանց տիրոջ անունը կանչելու, առանց, եւ ես կարդում եմ հիմա, Աստված քո պրոբլեմը լուծելուց առաջ ուզում է առաջ հավատքի պրոբլեմը լուծի, որ դու ապավինես տիրոջ խոսքին, որ Տերը իր խոսքը հաստատի հրաշքներով ու նշաններով, որ հրաշքը չվերագրվի քո չարչարանքներին, որ այսքան չարչարվեցի, աղոթեցի, այսքան ծոմ պահեցի, դրանք պետք են, բայց դրան չի կարելի վերագրել, այլ վերագրվի տիրոջ խոստումներին, որ մարդը չպարտանա ու կորսվի, ապա փառավորի տիրոջը, վայելենք փրկությունը, հրաշքը, բայց փառավորվի Տերը։ Ռոմեացի 4-րդ գլխում ես կարդում եմ, էլի նույն Աբրահամն է, բայց հավատքը բժշկված, փոխված, 4-րդ գլուխ 19-ից կարդում եմ, «Եվ ինք հավատքի մեջ չտկարացած, չնայեցավ իր մարմնին արդեն մեռածի պես լալուն»։ Ընդ նայում էր, չէ՞, ընդի ասում էր 100 տարեկան մարդը ոնց որդի կունենա, հեմի տեն չի, որ ինքը դարելա 18 տարեկան, էլի 100 տարեկանա, բայց էլ չի նայում երևույթին, հավատքը, տեսնեք հավատքը ոնց ա բժշկվել, իր մարմնի արդեն մեռածի պես լանուն, որտև ինք 100 տարեկանի չափ էր, ոչ ալ Սառայի արքանդին մեռածը լալուն, այն վաղ 19-90 տարեկան կնիկը ոնց որդի կունենա, էլ չի նայում դրանց, ինչ ա կատարվել, հավատքը բժշկվել է, Սուրբ Հոգին քո հավատքն է ուզում բժշկի, ալելույա, որ Աստծո խոսքը, եւ տեսեք ինչ այո, հավատքի բժշկություն ինչ այո, եւ անհավատությունով չտարակուսեցավ Աստծո խոստմունքեն, վիճակին նայելու, էլ վիճակին չի նայում, երևույթին չի նայում, նայում է խոսքին, հավատք օգտագործել նշանակում է Աստծո խոսքին նայել, խոստմունքին հանձնվել, եւ անհավատությունով չտարակուսեցավ Աստծո խոստմունքեն, ապա հավատքով զորացած Աստծուն փառ տվավ եւ իր մտքի մեջ հաստատ պահեց, թե ան որ խոստվավ կարող է անելու ալ։ Ալելույա, այս ճշմարտությունը ճանաչենք, քո աղոթքի պատասխանը տալուց առաջ Աստված քեզ ուզում է հավատքի, Աստծո խոսքի մեջ հաստատել, Աստծո խոսքի հեղինակությունը բարձրացնել քո մեջ։ Սատանան, գիտեք, որ հավատացյալներին է կարողանում հաղթել եւ ինչ ճանապարով է հաղթում։ Ինչպես հաղթեց դրախտի պարտեզում Ադամին ու Եվային, հաղթեց թե չհաղթեց, բայց ինչպես հաղթեց, այտենց լեգիոներով դևերն եկել էին, ասում են, Եվա, այդ պտուղը պտի ուտես, չուտես, եկել ենք, խեղտենք քեզի, կուլ կտանք քեզ, բզիկ բզիկ անենք, այտենց էին ասում, Սատանան այսպես է հաղթում։ Ինչ է կոչվում հավատացյալ, ասենք մենք հավատում ենք Աստծո խոսքին, նսեմացնում է Աստծո խոսքի հեղինակությունը, երբ որ դու սկսում ես Աստծո խոսքի վրա կասկածել խոստմունքի, արդեն սա պարտությունն է, ու Սատանան կուլ է տալիս, մռնչող առուծի պես կպտտի, որ մեկին կուլ տա, նա կասկած է հարուցում քո մեջ երևույթին ցույց տալով, հիմա Աբրահամին ասում է 100 տարեկան մարդ ես, էդ ինչ ես ասում, եւ ծիծաղում էր Աբրահամը, քո կինը 90 տարեկան ոնց որդի կունենա, ախր էդ հնարավոր չի, սիրելիներ, ուրեմն ճանաչենք ճշմարտությունը, իրոք չի կարելի վիճակը սվաղել, ձեփոն անել, այո, դու ունես պրոբլեմ, դա անբուժելի հիվանդություն է, դա ինչ-որ մի հատ ուրիշ խնդիր է, որ անհնար է լուծել, եւ աշխարհն էլ չի կարողանում լուծել, եւ երևույթը դա է, բայց հիշեք, դա ճշմարտությունը չի, ճիշտ է, բայց ճշմարտությունը չէ, ճշմարտությունը տիրոջ խոստումներն է, ալելույա, թող բժշկություն լինի, սիրելիներ, եւ Աբրահամի մեջ բարձրացավ Աստծո խոսքի հեղինակությունը, Աստված
խոսք է տվել, բայց քանի տարի խոստումը չի կատարում, բայց Աբրահամը փոխանակ ավելի տկարանա, ավելի զորացել է, էլ Աբրահամը չի ասում, բայց ես ասում եմ, չէ, 100 տարեկան մարդը որդի չունենա, հակառակ ասում են, նա որ խոստացել է, որ դու սոված չես մեռնի քույրս, եղբայրս, նա որ խոստացել է, որ կարող է հիվանդանաս, բայց մի հանձնվի հիվանդությանը, դու հանձնվի տիրոջ խոստումներին, հանձնվեք սիրելիներ, հանձնվեք, Հիսուսը չասեց, որ դառար հավատացյալ, էլ պրոբլեմ չես ունենա, հակառակ գրված է, որ արդարի նեղությունները ավելի շատ են, քան անբարիշտի, բայց բոլորից ազատողը Տերն է, կամ դու երևույթի հավատացյալ ես, կամ էլ ավետարանի հավատացյալ ես, հիմա ճշտեք, քննեք ձեր անձերը, դուք որ վիճակի մեջ եք, Աբրահամի են առաջի վիճակն է, թե ես վիճակն է սիրելիներ, եւ Սուրբ Հոգին ուզում է, որ քո եղած վիճակի մեջ, դու հավատքը օգտագործես, եւ հավատքը օգտագործելը սա է, մտքիդ մեջ մի պահի գողյաթի զորությունը, պրոբլեմի զորությունը, մտքիդ մեջ մի ասա, հիվանդեմ, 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 անբուժելի, անբուժելի, անբուժելի է, վիրուս է, քանի հոգի մեռան, հիմա էլ քու հերթնա, է դրանք մի ասա, մերժեք այդ բոլորը, դրանք սիրելիներ, վիրավորական են տիրոջը, բայց քո մտքի մեջ ասա, նա խոստացել է, որ ամեն օր ինձի հետ է մինչև աշխարհի վերջը, էսի ով պդի ասի, ով պդի ասի, որ Տերը իմ բարի հովիվն է, բանիմը կարոտություն պիտի չունենամ, մավան շուքի ձորին մեջալ պտտիմ, չարեն պիտի չվախնամ, էսի ով պդի ասի, մենակ Դավիթը պդի ասի, մինչև էսի չասես, չես բժշկվի, որ հրաշքը վերագրվի Աստծո խոսքին, ոչ թե քո աղոթքներին, դու բժշկությունը լինի Հիսուսի անունով, փառավորեք տիրոջը սիրելիներ, եւ այդ խոսքը ձեր մեջն է, ուրեմն թող ջնջվի մեր մտքից գողյաթի զորությունը, թող ջնջվի բոլոր պրոբլեմների, սատանայի մտքերի հեղինակությունները, թող ջախջախվի լրիվ Հիսուսի անունով, եւ արմատից խլվի անդունդը գնա, մերժեք, քանդվում են դրանք, ես տեսնում եմ, որ քանդվում են Հիսուսի անունով, եւ մեր մեջ թող բարձրանա տիրոջ խոստումների հեղինակությունը, նա որ խոսք է տվել, կարող է կատարել, խելքս չի հասնում, ոնց կլնի, վիրուս է, բռնել է, որը մեկից է լավը չեմ, անբուժելի հիվանդություն է, քաղցկեղ է, պատերազմի դաշտում ես, պատերազմի դաշտից, այս պատերազմի եղբայրներ կային, որ զինվորներ բանակից զանգում էին, չգիտեմ, իմ մեջ այդ առաջնորդություն էր հետում, ով զանգել է, ես հորդորել եմ, ասել եմ չվախենակ, ավետարան քարոզեք, դուք Հիսուսի միսիոներներն եք պատերազմի դաշտում, ավետարան տարածեք մեր զինվորները, թող տիրոջ անունը կանչեն, ովքեր հրաժեշտ են տալու ես աշխարհին, Աստված ինչքան կյանք սահմանել է, կամ պիտի ապրեն, տիրոջ անունը կանչելով գնան Հիսուսի մոտ, ովքեր էլ որ պիտի փրկվեն, իրանց մեջ այդ սերմը բնակվի Աստծո խոսքը, որ տիրոջ անունը կանչեցին, փրկվան, եւ այդ եղբայրներն ասում են, վրեժ եղբայր, դու չգիտես, բոմբերի կարկուտա թափում մեր գլխին, բայց իմ մեջ առաջնորդություն կար, ասում եմ, եկա դու տուն ես գալու, այդպես քանի հոգու ասել եմ, դու տուն ես գալու, եղբայր ջան, եղբայր ջան, բոմբերի կարկուտա, մեկա դու տուն ես գալու, ես չգիտեմ, իմ երևույթը չի ճիշտը, Աստծո հայտնությունն է ճիշտը, եւ Աստծո հայտնությունը Աստծո բոլոր խոստումներն են, եւ Աբրահամը բժշկվեց, համաձայն եք, որ առաջ հոգևորը բժշկվի, առաջ հավատքի բժշկություն, եւ հրաշքը կատարվում է բժշկությունից, եւ այդ եղբայրները եկան տուն, եկան տուն, զոհերել են եղել, սիրելն էր, բայց Աստված ու ինչպես սամանել է, այսինքն ճշմարտությունը տիրոջ խոստումներն են, փառավորվի տիրոջ անունը, հորդորում եմ, որ քո կյանքում կա պրոբլեմը եւ քո կյանքում կա Աստծո խոստմունքը, որն է ճշմարտությունը, սիրելիներ, մի հատ դավանեք ձեր բերանով, հետո որտեղից դուրս գքաք, էլի գդավանեք, հետո որ գնաք տուն, էլի գդավանեք, լուսը որ գբացվի, գիշերը կքնեք, առավոտ նորից դավանեք, քո խոստումները հավիտենական ճշմարտություն են, խելքս չի հասնում,
ոնց կլնի Տեր, բայց մեկա քո ասածը պետք է լինի, փարքեզի, հալելույա, եւ հրաշքը կատարվեց Աբրահամի կյանքում, եւ Աբրահամը պարծենալու տեղ չուներ, որովհետեւ Աստծո խոսքը կատարվեց, ոչ թե Աբրահամի չարչարանքները. Երբ որ Նեյման Ասորին եկել էր Եղիսե Մարգարեի մոտ բժշկվելու, հիշում եք սիրելիներ, անբուժելի հիվանդություն էր, եւ ինքը ոնց էր պատկերացնում, Մարգարեն դուրս կգա, ձեռքը կդնի վերկերին, մի ձեռքն էլ իր Տեր Աստծուն կմեկնի եւ իր Աստուանը կանչին ձի կբժշկի. Ինչու Աստված այդ հավատքը չհաստատեց? Լավ էլ գեղեցիկ հավատք էր, էլի սխալ բաներ ասում, վատ բաներ ասում. Դուք պատկերացնում եք, որ Աստված այդ հավատքը օրհներ, Նեյմանը ինչ կմտածեր? Նեյմանը կմտածեր, կասեր, տեսակ, ոնց որ ես ասեցի, այդտենց էլ Աստված արեց, այսինքն ասողը ես էի. Մի Աստված տենում է, չէ՞, Նեյմանը իրան Աստծու տեղ կդներ, այսինքն դու զգքար, որ Աստված է իրան լսում, ոչ թե ինքը Աստծուն, թող տերերի Աստված է իրան ծառայելու. Եվ այսօր մարդի հոգեբանությունն է դա. Եվ Աստված շատ հետաքրքիր վիրահատություն սկսեց. Ուղարկեց իրա խոսքը. Խոսքը եկավ, այն էլ ի՞նչ խոսք. Գնա հորդանանի մեջ 7 անգամ լվացվի, կբժշկվես. Եվ էսի տրամաբանական չէր. Բայց սա ճշմարտություն է. Ես ինչի համար եմ ասում, սիրելիներ, որ ճանաչեմ ճշմարտությունը. Եվ Աբրահամը ներողություն, Նեյմանը կատաղել էր, փրփրել էր, բարկացել էր. Էս ի՞նչ ասում, էս կեղտոտ ջրի մեջ, էս սառը ջրի մեջ, բորոտը որ մտնի, կբժշկվի թե կմեռնի, ինֆեկցիա կանցնի, կմեռնի. Հասկանում ա՞, չէ՞, մարդը վերջ կրթության զինվորական նախարար էր, կրթված մարդ էր, սիրելիներ, խելքը աշխատում էր, բայց ինքը հեթանոս էր, Աստծո խոսքը չէր ճանաչում. Այսօր ինչու շատերը հավատքով չեն ապրում իրանց վիճակի մեջ, չեն ճանաչում Աստծո խոսքի ճշմարտությունը, հավատացյալ են. Այսօր շատ հավատացյալներ հավատքի հայտության կարիք ունեն, հավատքի փոփոխության, բժշկության կարիք ունեն, եւ Աստված այդ նեղություններով քեզ տանում է, որ իր խոսքի հեղինակությունը բարձրացնի, որ քեզի օրհնի, հավիտյան օրհնի քեզի. Հալելույա. Աստված ուզում է քեզի օրհնել, կրկնակի օրհնել. Բայց որ դու չպարտանաս ու կորցվես, Աստված իր խոսքի հեղինակությունը այդ նեղությունների մեջ աճեցնում է, որ դու ապավինես իրան, որ Տեր իր խոսքը հաստատի աշխներով ու նշաններով, բժշկություններով, որ հետո դու փառավորես իրան, վայելես բժշկությունը, փրկությունը, բայց փառքը ուղես Աստծուն. Սա Աստծո գործերն են, փառավորվի Տիրոջ անունը. Եվ Աստված նսեմացրեց Նեյմանի անձը, եւ Նեյմանը գնաց, մտավ այդ պղտոր ջուրը. Եմ այդ զինվորները ինչ պտի ասեին, այ քեզի բան, ինքն ա մեզի հրամայում, ասում են գնա մտի պղտոր ջուրը, գնացել մտելա, պտի մտներ, ուրիշ ճար չուներ, ուրիշ ճար չուներ. Ծառայի միջոցով Սուրբ Օքին գործեց, որ ծանր բան ասել Մարգարեն կանե, չէ, պարզ բան ասել. Ես ասեց, մեր մոտ ավելի լավ գետեր կան Ասորստանում, հա, բայց Մարգարեն ասել աստե մտի. Աստված այդ բոլոր դժվարություններով մեզ ցածրացնում է, որ բարձրանա իր խոսքը, եղբայրներ, քույրեր, Տերը լսում է, ամենատկար աղոթքը լսում է Աստված. Եվ երբ որ Նեյմանի անձը դառավ ոչինչ, զրոյի ցածր, անարգ դարավ, անարգվեց, այն էլ իրա զինվորների առաջ, եւ բարձրացավ Աստծո խոստմունքը, եւ Տեր իրա խոսքը հաստատեց հրաշքներով ու նշաններով, արեց թե չարեց, եւ Նեյմանը ապաշխարեց, նախ հոգեվոր բժշկեց, հետո ֆիզիկապես բժշկություն հետևից է գալի. Ուրեմն մերժեք այն դավանությունները, որ դուք դավանում եք պրոբլեմի զորությունը, Աբրահամի պես երևույթին եք նայում. Սա Աստծուն հաճելի չի, սա շատ մեծ վիրավորական է Քրիստոսին,
դա նշանակում է, որ դու կասկածում ես իրա վրա։ Ամենամեծ վիրավորանքը, որ մարդը հասցնում է Աստծուն, դա Աստծու վրա կասկածելն է։ Այն էլ այն Աստծո վրա, որ իր այրունով է հաստատել իր խոստումները, ու դու այդ արյան վրա կասկածում ես, սա ամենապիղծ, ամենակեղտոտ մեղքն է, սիրելիներ։ Մենք հիմա պետք է աղոթք անենք, կանգնենք աղոթքի, եւ չգիտեմ, իմ մեջ այդ առաջնորդությունն է, զղջման աղոթ պետք է բերենք, եւ զղջումը ոչ թե դու ինչ արարքներ ես արել, զղջում, որ Աստծո խոսքի հեղինակությունը ցածրացել է կասկածների համար, մեր անհավատության համար, խոնարհվենք Տիրոջ առաջ, ների Տեր։